Օրինաց երկիր կուսակցության շնորհիվ ավանդների վերադարձման գործընթացի մեկնարկից, որին շատերը չէին հավատում, անցել է արդեն մի քանի տարի։ Տասնյակ հազարավոր ավանդատուներ իրենց փոխհատուցումը արդեն ստացել են։ Օրինաց երկիր կուսակցության հեղինակած օրենքով ավանդները ստացան նաև հայրենական մեծ պատերազմի վետերանները։ Մենք այսօր առաջարկում ենք ավանդների վերադարձման տեմպերի արագացում եւ այդ նպատակով հատկացվող միջոցների ծավալների ավելացում։ Մենք պայքարում ենք մեր խոստումների իրականացման համար եւ պատրաստ ենք արդարացնել ձեր վստահությունը։ Վստահեք, որ կառուցենք օրենքի եւ արդարության երկիր։ Կուսակցության ղեկավար Արթուր Բաղդասարյանին ամենուր սպասվում էր ջերմ ընդունելություն։ Կուսակցության անդամներն ու համայնքները առավել պատկերավոր ու ամբողջական ծանոթացան ծրագրին, այն ընդունվեց հաղթանակի ու այդ ծրագրի հիմնադրույթներն իրականացնելու հաստատակամությամբ։ Պաշտոնական վիճակագրությունը ցույց է տալիս, որ մահացությունը գերազանցում է ծնելիությանը մեր երկրում։ Սրա հիմնական վտանգներից մեկը այն է, որ այսօր մենք ունենք մարդիկ, ովքեր չկարողանալով վճարել իրենց վիրահատությունների, իրենց առողջության պահպանման համար, շատ-շատերը կամ բժշկի չեն դիմում, կամ չեն կարողանում օգտվել առողջապահության ծառայությունից, որտեղ դրանք մատչելի չեն։ Եվ մենք առաջարկում ենք առաջիկա 5 տարիների ընթացքի համար հիմնովին վերափոխել պետպատվերի համակարգը Հայաստանում, որը ավելի շատ անարդարություններ է առաջացնում, քան դրա դեմ պայքարում։ Մենք առաջարկում ենք երկրում անվճար բուժել բոլոր տարածված հիվանդությունները Հայաստանում։ Հասարակության բոլոր շերտերը, տարիքային բոլոր խմբերը, խոցելի խավերը իրենց հարցերի ու խնդիրների պատասխանները կարող են գտնել կուսակցության ծրագրում։ Այնինչ առաջարկում է Արթուր Բաղդասարյանը, անհատապես առնչվում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։ Մենք գտնում ենք, որ երկրում պետք է ամբողջությամբ ծածկել առաջիկա տարիների ընթացքում հակակարգտային կայաններով։ Այսինքն երկրում պետք է նաև ընդունվի օրենք գյուղատնտեսության ապահովագրության մասին։ Ինչ է սա նշանակում։ Աղետը եկավ, խփեց, ավիրեց, մարդը մնում է շիվարած։ Մենք առաջարկում ենք, որ պետք է հատուկ օրենքի ուժով գյուղատնտեսությունը Հայաստանում ապահովագրվի եւ պետությունը տեր կանգնի իր գյուղացուն բնական աղետի ժամանակ փոխհատուցի այդ մարդու ծախսը։ Խնդրում եմ ակտիվորեն մասնակցել ընտրություններին, քվեարկել Հովհաննիսյան Հայկի օգտին, որպես հողի ջրի մարդ, որը գիտի գյուղացու խնդիրը, մարդ, որը գալու է վաղը տեր կանգնի եւ ձեր համայնքին եւ նաեւ Հայաստանի գյուղատնտեսության ոլորտում կուտակված բազմաթիվ խնդիրներին։ Ես նաեւ ուզում եմ, որ դուք քվեարկեք ձեր գյուղապետի օգտին, որովհետեւ ինքը օրինաց երկիր կուսակցության անդամ է, որովհետեւ դրանով նաեւ ցույց կտաք ձեր հարգանքը ձեր համայնքի ղեկավարի հետ կապված։ Մեր ոսկեվազի ավականին ունի 11 ավականու անդամ եւ 11 ավականին կողմ է քվեարկել եւ առաջին անգամ ոսկեվազում առաջին մարդը որպես պատվավոր քաղաքացի եղել է Արթուր Բաղդասարյանը եւ ամբողջ գյուղով եւ կարող են շնորհել իրեն։ Օրինաց երկիր կուսակցությունը առաջարկում է գյուղատնտեսության ոլորտում ըստ ճյուղերի, ըստ բնակավայրերի հստակ ռազմավարական ծրագրի մշակում եւ իրականացում։ Ինչ է սա նշանակում։ Ամեն Հայաստանի մարդ ունի պասպորտ։ Մենք առաջարկում ենք, որ ամեն համայնք պետք է ունենա անձնագիր։ Անձնագրում պետք է գրածել են բոլոր խնդիրները, լուծման ուղիները, պատասխանատուն, ֆինանսավորողը, ժամանակացույցը, որ այդ խնդիրները լուծվեն։ Թե չէ գալիս է միտեղից աջակցություն, ով որտեղից ճարպիկ ինչ կարում բերում է։ Խնդիրները պետք է լուծել կանոնակարգված, կազմակերպված, հստակ մեխանիզմների գործադրմամբ։ Մենք առաջարկում ենք Հայաստանի զինված ուժերում մեծացնել պրոֆեսիոնալ զինծառայողների թիվը։ Այսօր Հայաստանում կան տասնյակ հազարավոր 35-ից 55 տարեկան տղամարդիկ, որոնք բան ու գործ չունեն անելու։ Մենք առաջարկում ենք աստիճանաբար 18 տարեկաններին փոխարինել հասուն մարդկանցով։ Մարդը գնա բանակ, դրա դիմաց ստանա աշխատավարձ, պայի իր ընտանիքը, պայի իր հայրենիքը։ Ոսկեվազ համայնքը, ինձ թվում է մի մարդու պես պետք է Հովհաննիսյանի օգտին ձայն տա։ Վստահեք, որ կառուցենք օրենքի երկիր։
Այսօր մեր այն քաղաքացիները, ովքեր փոքր եւ միջին ծանրության հանցագործություններ կատարելու համար իրենց պատիժն են կրում քրեակատարողական հաստատություններում, հաճախ պատիժը կրելուց բացի զրկված լինելով աշխատելու հնարավորությունից չեն կարողանում փոխհատուցել հանցագործությամբ պատճառված նյութական վնասը։ Օրինաց երկիր կուսակցության հեղինակած ուղիչ աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի շնորհիվ էր, որ գտրուկ ավելացվեցին դատապարտյալներին տրվող հանձնուկների, փաթեթների եւ ծանրոցների քանակական ծավալները։ Լավ վարքի համար սահմանվեցին նրանց պահելու պայմանների բարելավումներ, ավելացվեցին հարազատների հետ կարճաժամկետ եւ երկարատև տեսակցությունները։ Այսօր էլ օրինաց երկիրն առաջարկում է քրեակատարողական հաստատությունների պայմանների էական բարելավում, իսկ ոչ ծանր հանցագործությունների համար ազատազրկման հետ կապ չունեցող առավելապես տնտեսական այլընտրանքային պատժամիջոցների կիրառման արտասահմանում լայն տարածում գտած պրոբացիոն համակարգի ներդրում։ Մենք առաջարկում ենք նաև օրենսդրական փոփոխությունների միջոցով հասնել պատժիչ պայմանական վաղակետ ազատման ընթացակարգի պարզեցմանը, նպատակ ունենալով կանխել հայկական ավանդական ընտանիքի քայքայումը։ Մենք իզորու ենք ներդնել մեր ջանքերը մարդասիրական նպատակների իրականացմանը։ Վստահեք, որ կառուցենք օրենքի եւ արդարության երկիր։